Այն ինչ որ կատարվում է մեր քաղաքում, այդ ուղղակի ծիծաղալու է։ Ավելի քան ծիծաղալու։ Ամբողջ Facebook-ով իմը տարածվել է, չգիտեմ, ասում են իբրից ծեծել են, բայց իրականում դες բան չկա։ Բայց այդ ամեն ինչը կլներ, որովհետև հիմա հայի տականքը ավելի շատ է։ Գիտեք, որ մեզ պետք չի, որ ինչ-որ մեկը մյուսին հրահրի ինչ-որ բադքայլ անելու։ Պետք չի պարակտում ժողովուրդ։ Պետք է որ ամբողջ ազգը համախմբվի, միասնական լինի ու ցույց տա շուն թուրքին մեր հայ ուժը։ Մենք կռվել ենք, հա, մենք հիմա վիրավոր ենք։ Մենք կռվել ենք մեր հողի համար, մեր հայրենիքի, մեր մայրերի ու զավակների համար։ Ու հիմա ինչ պետք է այդ ամեն ինչը իզուր տենց գնա, ոչ մեկս չենք թողի, որ այդ հողերը, որի վրա որ մեր աղբերների արունն է հոսում, ինչ որ շուն թուրք վայելի, ոչ մեկս չենք թողի։ Ասեք դրեք, ինչ որ մեկը կթողեք, որ շուն թուրքը վայելի մեր հողերը։ Չէ, ոչ, մեր աղբերներն է վերջ-վերջով ունենգած։ Պետք է մի բան անեն, որ գնան բերում են այդ զոհված աղբերներին։ Իսկ իրանք դրել են միտինգ են անում, բունտ են անում։ Ոնց հասկանանք։ Ինչ բունտի մասին է խոսքը։ Ինչ ՀՀԿ, ինչ ԲՀԿ, ինչ Նիկոլական, այդ ամեն ինչը սուտ է։ Այդ ուղղակի դիմակ է ժողովուրդ, որը պետք է պատրվի ու հայի դեմքը երևա։ Արա պետք է միասնական լինենք, պետք է սաղը իրար հետ մի բուր ազգենք։ Ոնց կարա 82 միլիոնը 3 միլիոնի դեմ ու այսքան զոհ տված մարդիկ, ոնց կարա մենք այսքան դիմանենք, որտեղ մենք հայ ենք, մեր արյան մեջ հայ արուն է հոսում։ Մենք պարտադիր պետք է հաղթենք, Աստծով ենք հաղթելու մենք։ Աստված է մեր կողը, մենք դրա համար ենք մինչև հիմա դիմանում։ Մենք դրա համար մինչև հիմա կանք ու կմնանք։ Իսկ ինչ մնում է, որ ինչ-որ քայլում են, ինչ-որ երգ են անում, բունտ են անում, ժողովուրդ թափվեք, էշի տեղեք ձեզ դրե, ժողովուրդ։ Դες բունտանում տղեկ եք այք մետողը կայնեիք, այդ որ հիմա ես չեմ քայլում, դա ես մենակով եմ պոստում կայնած, դրա համար ես այսօր չեմ քայլում։ Կողը սրդեք մի պատրոնել դուք կրակեիք, բայց չեք կրակում գոնե մի հատ լցներեք այդ անտեր մագազինը կրակեինք, չեք հասցնում։ Լավ տղեկին հրավիրում եք հրապարակ, լավ տղեկը կամ ստեղ պարկած են, կամ պոստում են, փոքր աղբորից ես, ասենք որը նորություն չունեմ։ Բայց ինքը կոստում է, նա չի, չէ՞ որ ձեզ ասում են զորքերը հետ է գալիս, հետ են քաշվում, դուք մտնում եք, էս եք ջարդում, են եք քայլում, են ավտոն եք շուռ տալիս, ինչ եք կապիկություն անում, դուք կապիկ եք, կապիկություն եք անում, ընդամենը, 5000 դրամով ծախված եք, եկեք ես 10 կտամ, գնացեք աղբորս կողը կայնեք, մենակ է։ Մերն եք ջարդում, մերը, վերջը մենք ենք հետո այդ նույն բանը սարդում։ Ինչը որ հիմա ջարդում եք, հետո մենք ենք էդի սարդում։ Կամ հասկանում եք։ Ժողովուրդ չեմ, հայի թուրքից պետք է վախենաս։ Մենք մտածում ենք մեր դեմը թուրք է կայնած, մեր հետևը հայ է։ Ես այսօր իմ հետևի հայից ավելի շատ եմ վախենում։ Քան իմ դեմ դիմացի սողացող թուրքից, որ սողում է, ինքը վտանգ չի ներկայացնում։ Ինքը վտանգ ներկայացնում է այն ժամանակ, երբ որ դու իրան ուրախացնում ես, իրան տեղիք ես տալիս, որ ինքը իմ մասին մտածի, որ իմ տունը պարակված է, դու այսօր մտել ես իմ տունն ես քանդում, գիտես քեզ ինչ կանեմ դրա համար։ Ժողովուրդ, դուք մեր դեմ եք ելնում, ձեր այդ պաստուղ կանելով դուք մեր դեմ եք ելնում։ Ինչի անում։ Լուրեր եք տարածում իբր Գեորգիին ծեծել եք։ Ինչ կապիկություն է։ Հերոս տղա է, ընդե կրված վիրավոր եկել, ու թենց մի հատ հետաքրքիր տղեր կարեց դա վրեք ձեր բարձրացնի։ Տենց բան չկա, ով կարա։ Հերոս ոտի խնդալու եք, դեք նայք ձեր ոտ, սաղ սալամատ եմ։ Հա, բուժվում եմ, բայց տեղ եմ ես։ Կայնած եմ, ձեր դեմը խոսում եմ, տեսեք։ Ու գիտեք ինչ, այդ ինչ-որ տուն ավիրելով, շենք քանդելով, այդ ամեն ինչը, գիտեք որ ժողովուրդ 5000 դրամով ամեն մեկը կարա ծախվի։
Արա 5000-ով չէ, Իշքանով եք ծախվե, ասեք ես կգնադի կտամ, արա որս կծախեմ կտամ, գնացեք աղբերս տեսնոր, 3 հոգով եմ պոստպամ, 2 օրա ես նորություն չունեմ իմ աղբորից, հել եք գնացեք ըններ, դες լավ տղա եք խաղում, ես շատ իմանամ, այդ գիշերվա մեջ ես գիշեր ձեր ձեներից, այդ օրը, երբ որ իբր Նիկոլ Փաշինյանը ստորագրել է, որ հողերը հանձնում են, հենց այդ գիշերը ես այս ձեներից չեմ կարացել քնեմ, որովհետև այդ ամեն ինչը գոռում են Նիկոլ Դավաճան, այնտեղից գոռում են Հանրապետականն Դավաճան, այդ ամեն ինչը ժողովուրդ, դա չպետք է երևա, կարանք մենք մեր մեջ խնդիր ունենք, բայց դա չպետք է երևա, Տավուշի դեպքերից հետո Ադրբեջանը մնաց միտինգ էր, որ ես պոստում նայում եմ, պոստում եմ վիդեոները նայում, ես խնդում եմ, ինչքան է բա հաճելի, ես դե վիրավոր իմ աղբերը ընդե, իմ հերս, այս երկու նորա եկեինները, այսքան տղեկս դե իմ վրա խնդան, իմ մերենցիասի հերոս տղա, mən լրդվի տղը պատճառով իմ վրա խնդան, ինչի համար ժողովուրդ խելքներդ գլուխներդ հավաքեք, այսքան առողջությունս ների, այսքան հնարավորությունս ների, այսպես տեղաշորով կգամ այդ ձեր որտեղ եք կապիկություն անում, կգամ այդ չգիտեմ ձեզ ինչքան է, այսքան հնարավորությունս ների։ Հիմա որ այդքան հելել եք այդ ամեն ինչը անում եք, դրա իմաստը որն է, ում եք ուզում ինչ ապացուցեք, գնացեք կռվեք արա, գնացեք հողերը հետ բերեք արա, մարդ եք, դուք տղամարդ եք, ձեր մերերի փեշերի տակից հելեք վերջապես։ Կռվել են մի կողմ, գնացեք մեր տղերքը մի տեղ կանեք, ստեք դեր գուտամ, մեր տղերքը կուրսեք են դեր շատ մարդ, կամ իսա կուրսի չեք, գնացեք իրանց տղերք ունեն, չէ պետք ասել դնեք բուտ անեք, տուն ջարդեք, իմ ջարդեք, թաղեք ժողովուրդ, երեխա Մարդ կասկի երեխու դիակը չի բերեք, կամ երեխուն 2 օրա որ թաղել է, բայց հելնում է որն է ճղում, խի։ Արա ազգը բաժանվել է մի քանի մասի, չի կարելի տենց բան անել, չի կարա, պետք է մի բուր դառնա, կարա, ոնց որ ասվում է մի բուր ազգ ենք, այդպես պետք է ըլնեք, ոչ թե մի քանի առանձին մատ։ Ինչի Վանեցյանն ասում էր թող Ստեփանակերտն էլ վերցնեն, բայց չհանձնեն, խի, մեր երեխեքը ընդեղ են, ինքը մտածում է այդ ամեն ինչի մասին, իմ տղեն, այս երեխու աղբերը, սաղ ընդեղ են, մտածում է այդ մասին, թե իրան լիշվի իրա գործը առաջ գնա, իրանց աթորի կռիվը տան, Վանեցյան այդ որ թողիր փախար, Շուշիի մոտ գնացին մի հատ են պաստանցու մոտ նկարվար թողիր փախար, թող այդ հայ պահեր տղերքին, թող կողքներն ըլներ, ինչի թողիր փախար, իմ տղեն հենց հիմա ընդեղ է, ես չգիտեմ ինչ ա լինելու իրա վերջը, դե հելեք այդ լավ տղերքով գնացեք ընդեղ, գնացեք մեր տղերքին Քոմակ եղեք, կռվեք, հետ բերեք հողերը, խիեք նստեք, գոռում Նիկոլ, տո Նիկոլին էլ, ձեզ էլ, մնացածին էլ, հելը գնացեք մի հատ երեխեքի տղերքի հողի հարցը լուծեք, նոր կգաք աթորի կռիվը կանեք, տականքներ, դուք ծախված շներ եք, ով ուզում եք եղեք, ըլնի հարազատս, ծախված շներ եք ու վերջ։ Խի պետք է զանգենք տղերքին, տղերքը 2 բառ ասեն, սաղ է, խի պետք է տենց ընի արա, խի պետք է մարդիկ չկայանան անորմալ խոսան, խի պետք է մարդիկ չկայանան հանգիստ իրանց գլուխները բարձին դնեն, մերերը իրանց երեխեքից խաբար չունեն արա, արա ամոթ է, Մի հատ այդ հրապարակում մի հատ թող խլոպուշկա տրակցնեն, տես ոնց սաղ ամեն մեկը մկանցակը փողով կառնի։ Ես ինքս ականատես եմ այն տղերքը, որ դուրը ծեծում են մաման էր վազում բացում, ասում էր հանկարծ երեխու չտանեն։ Այս պատմությունից հետո գոռում է, արա Նիկոլ, այս ինչի տղա, ուր ես արի, քեզի սենց եմ անելու։ Տո գալու եմ մտնեմ քո տան մեջ, դու իմ բարեկամն ես ու ասում եմ, մտնելու եմ քո տան մեջ, մորդ դեմ քեզի թաղեմ։ Այդ որ լավ տղա եք դարը, բայ վաղտ եք կռվեք։ Ծառայելու ժամանակ աֆիցեր եք ծեծում, չգիտեմ ինչ եք անում, բախե փախակ պախկվակ, հիմա նորից հելակի հայտ եկակ, տականքներ։ որպես ինչ պետք է ազգս այսպես գործանվի։ Ժողովուրդ սրտիցս արուն է կացում ամեն մի զոհի հետ, ամեն մարդու հետ կես մարդ եմ դառնում։ Գիտեք ինչքան տղերք եմ կորցրել, ինչքան աղբերներ ու ընկերներ եմ կորցրել, արա։
Խիպտի տենցնի։ Խիպտի հիմա այդ հողը շուն թուրքը վայրի խիպտի։ Արա ես ձեր մեր արա։ Հելի կռիվ արի կարա։ Անում են հրապարակում։ Հրապարակում ումն ա պետք, որ հրապարակում կռիվ են անում։ Տուն ես են ջարդում։ Ինչի համար։ Ասեք ինչի համար։ Ջարդեք մի օր ձեր տանն եք հասնելու։ Մի օր ինքները ձեր մորն եք ծախելու, արա այդ տենց։ Հա, այդ հրապարակումը, որ արել են, ասեմ։ Անցնում ենք ճանապարհով, նայում ենք, թե ովքեր են, ինչ են։ Դիմաց միջացրեց մի ոչխար ու գոռաց Նիկոլ Դավաճան։ Իրա պատասխանը ստացավ, իմ տղեն էլ գոռաց, ասեց 40 օր, ուր էիք, արա, այսօր հել է կռիվ եք անում։ Խփեցին ավտոյին, ոչինչ ավտոյա, իրանք սովոր են, ստահակներ են իրանք, դաժե կարան, նես չի, որ Արարատ Միրզոյանը ես իմ հորողպորս տղենա ով է, բայց թուրքը դաժե այդ բանը չեր անի, 1000 հոգով երեխու դեմ եք ծեծել, լավ տղա եք, գնացեք թուրքին ծեծեք, հանձինս Վանեցյան կոչվածին, ես չեմ վախենում, անուններով էլ ասում եմ, Են Գևորիկը ինչ գրողու ցավը, անգրագե տականքը, որ նույն դասարանն է մնացել, էդ էլ ասեմ, 2 տար իրար չի կարում կպցնի, ու հետո էլ ասում է, գնանք ինչ անենք, այդ 1000 հոգում տանենք ինչ անենք, վերևից կրակ էր թաքվում, ամեն մեկը մի տան ճրակ է, տականք, քանի տան ճրակ է մարել, քանի տան։ Մենք բոլորս այս սաղ տղեկը, լուսի պես տղեկ արա, գինես իշքան տղեկ գնացի, խի որ մեկներ որ մեկից վատը կամ լավը, որ սաղս գայինք մի համուր կերպով կռիվ անենք, ըսես չերենի, որ մեկը չվազեր բաղկում ենք առավատի տակ մեկը պալպարում ինչ-որ ոյքի արանքը պարկած չնենք, հելին կռիվ անենք, ըսես չերենի։ Ոչինչ թող ամփեր են, մեր տղերքն իջան դրանց հաթ-հաթ թաղելու են, կիմանան իսկական թուրքի են սատկցրել, այն թուրքնելի բարի է, սրանք ավելի տականք են, թող մեր տղերքն իջնեն, Թուրքը սաղից բեթ է։ Նժդեհն ասել է, հայի տականքը ոչ մեկ չունի, աշխարը չունի, տղա եք դարել, արա հել է կռվում եք, գնացեք ընդ է գոռացեք, գնացեք ընդ է խփեք, Գնացեք այդ հարցը լուծեք հողի ու մեր տղերքի, հետո եկեք ստեղ ով ուզում է թոաթորին նստի, մեզի հետ չի հետարքրում։ Մենք ոչ սերժական ենք, ոչ քոչոյական, ոչ մնաց նիկոլական, ոչ մեկական։ Ով ճիշտ է նրա կողմն ենք։ Տղեկ, դաժե որ Նիկոլը դաժե ստորագրել է, ինքը ճիշտ արել, դուզ արել, մեր տղեկը որ մի քիչ էին մնային դեին կոդրվեին սաղ, ճիշտ է։ Շրջափակման մեջ էին։ Դուրս եք գալի, արա, տնից դուրս եկեք, արա, դու եք կորոնավիրուսի թուղթ եք առնում, Ապրես։ դուրս չեք գալի, արա, ինչին մարա, եկա տղայք, արա, ոտ էլ չունեմ, արա, այդ անդր, ոտս կդրում են, էսա։ Ամոթ կա, հելեք դեից, ինչ եք անում, ձեզ եք ցուցալի, տելևիզոր եք տեսել, ամոթ կա, եք մարդ եք, Գիտեք ոնց, այդ որ գրամ ավել միսը, այդ չի նշանակում, որ դու տղամարդ ես։ Տղամարդ կլինի այն մեկը, ով որ լիքը կին կա, որ տղամարդուց տղամարդ է, որ հելում գալի կռվում են, արա իմ հետ պոստում աղջիկ ա եղել, իմ հետ պոստում աղջիկ ա եղել, հորս տարիվ ես որ տեսա, ես ուղղակի խղճում էին հայ տղեկին, ովքեր որ մամայի փեշեի տակ պահկված են։ Արա ես ամոթ զգացի, ես ամաչեցի խիպտի տղեն մնա ընդեղ իրա մոր փեշի տակ, իսկ աղջիկը գա իմ հետ կռիվ անի։ Խի արա։ Դրանից հետո դուք կոչվում եք հայ ժողովուրդ, դուք հայ ժողովուրդ եք, մի կային դեր պոստերում կանգնած, դուք հայ ժողովուրդ եք։ Հերել եք մեր անունից բան եք խոսում, մեր զինվորը, մեր տղեկի արունը, Արա դուք հասկանում եք ինչից եք խոսում, արա դուք այդքան կաք, որ դրանից խոսում եք։ Ոչ մեկ այդ ամեն ինչը չի տեսել, տեսել են այսքան մարդը։ Այդ տեղի ժողովրդի երևի 10%-ը նորմալ մարդ լինի, ով որ զինվոր է կորցրել, ով որ դժվարություն ու դժբախտություն է տեսել, ով որ կռվել է, ով որ վիրավոր ունի, այդ ժողովրդին